Բարի երեկո, սիրելի հեռուստատեսողներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն թեմաներին։ Դուք գիտեք, որ սկսվել է պաշտոնապես ընտրարշավը, այսօր առաջին օրն է, մենք փորձենք հնարավորինս քաղաքական բոլոր ուժերին հրավիրել և հնարավորություն տալ, որ նրանք ներկայացնեն իրենց ծրագրերը, մոտեցումները, լուծումները, որպեսզի դուք, սիրելի հեռուստատեսողներ, adecvat լուծումներ, adecvat ընտրության կարողանակ կատարել։ Մեր առաջին հյուրը այսօր քաղաքացու որոշումը սոցիալ-դեմոկրատական կուսակցության գործադիր մարմնի անդամ Սուրեն Սահակյանն է։ Բարեկո պարոն Սահակյան, շնորհակալություն հավեր ընդունելու համար։ Պարոն Սահակյան, դուք այն ուժերից եք, որը շատ լուրջ մասնակցել էր հեղափոխությանը, հա, և այսօր քննադատության թիրախումը հենց հեղափոխությունը։ Դուք անցել է 3 տարի մոտ, դուք փոշմանել եք, թե ոչ։ Ոչ, իհարկե չեմ փոշմանել։ Հեղափոխությունը 18 թվականի իրադարձությունները հեղափոխություն մի արարն էին, սկզբի արարը, եւ դա բացել է Պանդորայի արկղը, որը հետագայում հանգեցնելու է հեղափոխության, արժեքների հեղափոխության։ Շատերը Արցախի պարտության այսօրվա երկրի վիճակի ծանր դրության համար մեղադրում են ոչ միայն գործող իշխանությանը, այլ հենց բուն հեղափոխությունը։ Բացատրում են, որ հեղափոխությունը եղավ հենց այս պարտությունների համար։ Ինչպես կմեկնաբանեք։ Ես առաջի անգամ լսում, որ հեղափոխությունը եղել է պարտությունների համար։ Հեղափոխությունը, որ դա դրսից ծրագրավորված է, չեք լսել, հա, ոչ մի անգամ։ Որ դրսից ծրագրավորված է, շատ եմ լսել, բայց քանի որ եղել են պրոցեսի սրտում, ես կարող եմ ասել, առնվազն մինչև ապրիլի 23-ը ոչ մի բան պլանավորված չի եղել։ Իրադարձությունը այնքան հախուռն են զարգացել, հախուռն, եւ այնքան շատ գործոններ են ազդել այս կամ այն իրադարձության հենց այդպիսին լինելու վրա, որ ես բացառում եմ ուղղակի մինչև ապրիլի 23-ը որևէ միջամտություն, որևէ միջամտություն, որ հենց պրոցեսի վրա է եղել։ Այսինքն դուք չեք կիսում այն կարծիքը, որ այս պարտության մեղավորը հեղափոխությունն է։ Երբ ներեցեք, երբ սեպտեմբերի 23-ին եղել է Սերժ Սարգսյանը երաժարականը եւ հաջորդ օրը եղել է Նիկոլ Վարչապետը թեզը, ես արդեն իրադարձությունների կենտրոնում չեմ եղել։ Եվ դրանից հետո արդեն չեմ կարող ասել ոնց է եղել, ոնց է իրադարձությունը ես զարգացել։ Իմիջիալոց ապրիլի 24-ին էլ կայացել է Նիկոլ Վարչապետ թեզից, հնչած թեզից հետո տեղի ունեցել որոշումը, կայացվել է որոշումը, որ մենք ստեղծենք կուսակցություն։ Այսինքն, ինչ որ տեղ դուք ձեզ համարում եք հեղափոխության գործի շարունակություն, շարունակողներ։ Միշտ ենք այդպես եղել, հեղափոխական ուրակարգը մինչև հիմա մեր առաջնային գործերից է, որ պետք է անենք։ Դրանք են այդ 5 կետերը, որ քաղաքական համակարգի բարեփոխումներ, դատական համակարգի բարեփոխումներ, ի վերջո այդ ապօրինի կուտակված սեփականության հարցերը պետք է լուծվել, որովհետև առանց սեփականության հարցերը լուծելու մենք հեղափոխությունը ոչ կավարտենք, հակառակը կմտնենք հեղափոխությունների, անընդհատ հեղափոխությունների շրջան։ Եվ դրա մասին խոսում էինք հեղափոխությունից առաջ, հեղափոխական գործընթացներից առաջ, հեղափոխությունը դեռ շարունակվում է։ Եվ խոսել ենք 3 տարվա ընթացքում, երբ մենք կընտրվենք, խոսենք նաև պարլամենտում։ Կանգ ծրագրերին, մարդկանց զգալի մասը, ծանրակշիռ մասը հասկանալի պատճառներով քաղաքական ուժերից ակնկալում է Հայաստանի Հանրապետության անվտանգության հարցի լուծում։ Ինչ եք առաջարկում դուք Հայաստանի Հանրապետության սահմանների անհրաժեշտության, լինի, այսպես ասենք, դիվանագետների լեզվով ասած, էգզիստենցիալ անվտանգության խնդրի լուծում։ Նախ պետք է նշել, որ եթե պետության անվտանգությունը, սահմանների անձեռնմխելիությունը չի ապահովում պետությունը ներքին ռեսուրսով, ապա այդ պետությունը պետություն կոչել կարելի է վերապահումներով։ Եվ այսօրվա վիճակը, բայց ինչի՞ շատ պետություններ կան, որոնք դաշինքներ են կազմում, որովհետև ինքնուրույն չեն կարող լուծել այդ խնդիրները, ինչու՞։ Եթե ես չասեմ դաշինքներ են կազմում, ես ասում եմ սահմաններին ուրիշ զինվոր է կանգնած եւ ինքնավորոշում, օրինակ հովիվը որ հատվածում առածացնի իր ոչխարը, ով որ հատվածում չառածացնի եւ այլն։
Բացի այդ, այս միջև պատերազմել մեր սահմանները հյուսային արևմտյան կողմից, հսկում են ռուս սահմանապարները, եւ դա օրինակ առիթ էր, որ մենք մտածենք, մենք չենք ստեղծել այն պետությունը, որ կարողանա ապահովել իր բնակիչների ֆիզիկական անվտանգությունը։ Հիմա դուք ինչ եք անելու, որ մեր հովիվները այնտեղ առածացնեն, որտեղ հարմար կգտնի մեր պետությունը, խնդրեմ։ Մենք արտաքին քաղաքականություն ընդհանրապես եւ պատերազմից հետո առավել եւս առաջարկում ենք հիմնվել 3 հիմնասյուների, հենել 3 հիմնասյուների վրա. Միջազգային իրավունք, ուժային բալանս եւ պետական շահ։ Պետական շահը խոշոր հաշվով մեր պետության մեջ դեռևս ձևակերպված չի, հա, որպես այդպեսին։ Պատերազմից հետո է, բանավեճեր են գնում դրա շուրջ։ Խոշոր հաշվով դա պետք է լիներ ազգային անվտանգության հայեցակարգը, որտեղ հեքիաթային ինչ-որ բաներ են գրած, պատերազմից մի քանի օր առաջ էր դրա, մի շաբաթ առաջ էր դրա պրեզենտացիան, եւ խոշոր հաշվով Հայաստանը դեռևս 30 տարվա մեջ չի հասցրել իր իրավունքների ու պարտականությունների շրջանակը հստակեցնել։ Այդ առումով, այսինքն Հայաստանը ինչ իրավունքներ ունի աշխարհի երեսին, ինչ պարտականություններ ունի միջազգային հանրության առաջ, ինչ իրավունքներ ու պարտականություններ ունի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ խոշոր հաշվով աշխարհում ապրող հայերի նկատմամբ։ Եթե այդ հայեցակարգը հստակեցվի, ապա կարելի կլինի դրանից դուրս բերել պետական շահը ամեն առանձին դեպքերում։ Եվ խոշոր հաշվով մենք հենց դա էլ կնախաձեռնենք։ Երկրորդը միջազգային իրավունքի նորմերին հավատարիմ լինելն է։ Օրինակ, այս ստորագրված փաստաթուղթը միջազգային իրավունքից չի բխում հայտարարություն նայում։ Բխում է իրականությունից։ Բխում է իրականությունից, այո, բայց միջազգային իրավունքից չի բխում, բայց կարծես Հայաստանը դրա մասին ոչ մի խոսք չի արտաբերում։ Դրա մասին ով ասես խոսում է Ֆրանսիան, խոսում է ԵԱԿ-ը, Մինսկի համանախագահները, պատրաստակամություն են հայտնում process-ի կարգավորումը հետ բեր ԵԱԿ-ը, Մինսկի շրջանակ։ Հայաստանը եւ Ադրբեջանը կարծես այդպես հավատարիմ կերպով ուզում են հասնել։ Հավանաբար չեք լսել, մեր արտգործնախարարը նախկին եւ կառավարությունը բազմիցս ասում են, որ ԵԱԿ-ը Մինսկի խմբի շրջանակում պետք է փորձի։ Հա, վերջում արդեն սկսել են ասել, Արա Այվազյանը պաշտոն, արդեն պաշտոնան կեղած Արա Այվազյանը ասում էր վերջում, բայց Հայաստանը այդպես հաստատ չի ասում։ Եվ ուժային բալանս ամենակարևոր, պարոն Ղազարյան, որովհետև այնիշ տեղի էր ունենում, այնիշ տեղի չէր ունենում 30 տարի եւ տեղի ունեցավ 2020-ին, դա ուժային բալանսի խախտման հետևանք էր։ Այսինքն Ադրբեջանը եւ միջազգային հանրությունը անդադ դա է շեշտում, որ Թուրքիան խառնվել է տարածաշրջանային գործերին եւ խախտվել է ուժային բալանսը։ Նրանք չեն ասում, որ Ադրբեջանը հարձակվել է եւ խախտել իր խոստումը ուժի չկիրառման կամ դրա կիրառման սպառնալիքի։ Այդ առումով ուժային բալանսը խախտվել է եւ տեղի ունեցել են, ինչ տեղի ունեցել։ Հիմա այդ ուժային բալանսը պետք է վերականգնվի։ Ինչպես։ Ես ասում եմ, Ադրբեջանը ծախսեց 20-25 միլիարդ դոլար, նա ոչ թե տնտեսությունը զարգացրեց, այլ նավթն էր ծախում էր, գումարած։ Թուրքիան նրան տվեց վերջին տեխնոլոգիաները, այսինքն մի բանա դու զենքը վերցնում ես, մի բանա որ դրա կիրարկումը մարսում ես, բանակաշինություն, ՆԱՏՕ-ական չափանիշներ եւ այլն։ Այսինքն հստակ էր որտեղից այդ ռեսուրսը։ Դուք ունեք այդ պատկերացումը, ինչքան քանի միլիարդ դոլար է պետք, որտեղից այդ միլիարդները, ինչ տրամաբանությամբ վերականգնել, որտեղից։ Երբ որ ես ասացի, որ մենք խարսխված է մեր արտաքին քաղաքականությունը 3 հիմնասյուների վրա եւ դրանցից մեկ ուժային բալանսն է, եւ դուք ասում եք, որ Ադրբեջանը ծախսել է 25 միլիարդ դոլար, այնուամենայնիվ Հայաստանը ուժային բալանսում հավասար դիրքերում է եղել, եթե չխառնվեր Թուրքիան, ճիշտ է։ Չգիտեմ։ Եթե Ադրբեջանը տարեկան գնում է 5-6 միլիարդի զենք, որովհետև մենք ոչ ոնց կարող ենք, այդ կորելացիան ուղիղ չէ, այտենց ուղիղ չի կորելացիան, ուղիղ համեմատական չի եղել, որովհետև երբ որ նա գնում է 25 միլիարդի հարցակողական զենք, դու կարող ես 1 միլիարդի պաշտպանողական զենքով կարողանաս սանձել այդ հարցակողական ներուժը ընդունում։ Դուք ասացիք կվերականգնենք բալանսը։ Ինչպես։ Ինչպես, օրինակ
երբ որ Ռուսաստանը Ադրբեջանին վաճառեց 190 տանկ, մեր մոտ, չգիտես որտեղից, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ երկրներից հայտնվեցին հակատանկային միջոցներ. Օրինակ Հայաստանը 600 հատ տանկ ուներ, մինչև պատերազմը կարող է, փողը տվել առել էր, փողը չէր տվել առել, կամ այժմ մեխանիզմներ են ստեղծվել, օրինակ դրանցից մեկը ՀԱՊԿ-ն է, այժմ զենք գնելու մեխանիզմներ են ստեղծվել ՀԱՊԿ-ը, կամ որոշակի համագործակցության շրջանակներում այդ զենքը եկել էր։ Եվ դա ինչի է արվում, որովհետև ուժային… Այսքան ռուսները մեզ կտան։ Մեկ ռուսները կտան, օրինակ Սմերչը տվել էին, երկուած Սմերչ տվել էին չինացիները։ Խոշոր հաշվով… Այսքան նստելու են, ես ասեմ, ով մեզ զենք կտա, եթե բավարար չտան, հետո տեսեք, պարոն Սահակյան, դուք ձեր խոսքի սկզբում ասացիք, որ անթույլատրելի է, որ մեր սահմանները պահում են ուրիշների զորքերը, այսինքն ռուսները։ Այսինքն ես չասեցի անթույլատրելի է, ես ասացի, եթե դա տեղի ունենում, ուրեմն պետությունը ասել կարելի է վերապահումներով։ Քանի որ դուք չեք ուզում մեր պետությունը վերապահումներով լինի, ես ճիշտ եմ հասկանում։ Այո։ Երբ որ դուք գաք իշխանության, դուք պետք է ռուս սահմանապահներին հանեք ստեղից եւ մենք ինքներս դա անենք, ճիշտ է։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ մենք ինքներս կարողանանք պահպանել։ Որ դուք ռուսներին, ռուս սահմանապահներին Թուրքիայից սահմանը պաշտպանելուց ուղարկում եք հետ եւ նրանցից նստում ակնկալում եք զենք։ Ինչպես։ Պարոն Ղազարյան, աշխարհը ես հենց այդ միջազգային իրավունքի, միջազգային հարաբերությունների ուժային բալանսի տեսանկյունից եմ նայում։ Եթե միջազգային հանրությունը հետաքրքրված է այստեղ եղած կոնֆլիկտով, ապա երկու կողմերն էլ զինում է, մեկը մի կողմը, մի բևեռը մեկին, մեկը մյուսին։ Ո՞վ է մեզ զինելու, պարոն Սահակյան։ Պարոն Ղազարյան, Հնդկաստանը, Ռուսաստանը, Իսրայելը, Ֆրանսիան, Գերմանիան, զենք արտադրող Չինաստանը, գա իշխանության։ Հա, բոլորը սպասում են, այնտեղ ֆրանսիացիները սկսելու են մեզ, ազտեկները, մայաները, բոլորը սպասում են, որ գանք, հա, իրանք էլ վերակենդանան, մեզ զինեն։ Դա տեղի անունում երբ, երբ որ ուժային բալանսի մեջ որևէ երկրի, գերտերության, զենք վաճառող, զենք ունեցող պետության ձեռա տալի, որստեղ ուժային բալանս լինի եւ պատերազմ չսկսի, որովհետեւ հենց ուժային բալանսը խախտում է, ոնց որ եղել է 2020 թվականին, պատերազմը սկսվում եւ անկախատեսելի վիճակ, իրենց շահերին հակառակ, ասենք, ինչ որ պրոցեսներ է գնում եւ դրա համար զինում են այն ուժին, որը թույլ է եւ որպեսզի այդ ուժային բալանսը վերականգնվի։ Ինչու հիմա չեն զինում։ Բա հենց դա եմ ասում, ոչ չեն զինում, ասում եմ այդ 600 տանկը ով է մեզ տվել։ Լավ, զինում էին, բավարար չեն զինում, բալանսը խախտվել էր, պարոն Սահակյան։ Այո, երբ որ միջազգային հանրությանը, դուք ասում եք, բայց ոչ չեն զինել։ Երբ որ միջազգային հանրությանը պետք է եղել այդ բալանսը խախտել, խախտել է, երբ որ պետք է եղել, որ Արցախը այնուամենայնիվ որպես թեժ կետ, որպես կոնֆլիկտ մնա, այդ պատերազմը կանգնել է։ Ասենք կարելի է, չէ՞, եթե պետք էր, որ Արցախի կոնֆլիկտը վերանա ի վերջո այդ հարցը լուծված համարեն իրենք, ապա կարելի էր մնացած հատվածն էլ Արցախի գրավեն, չէ՞, ադրբեջանցի։ Այնտեղ Ռուսաստանն էր, միջազգային համայնությունը չէր։ Ես չեմ կարծում, թե այս աշխարհում, գլոբալիզացված աշխարհում Ռուսաստանը տենց մենակ դերակատարա, որ ոչ մեկ այդ հաշվի չնստելով երեք պետության սահմանադրությունը խախտում, այդ թվում իրենը, մնացածն էլ Ֆրանսիան, Ամերիկան, բանը ողջունում են դրան։ Ես կարծում եմ, դա միջազգային կոնսենսուս էր, այնիշ տեղի ունեցավ։ Ես կարդացի ձեր արտաքին քաղաքականության որոշ թեզեր, հասնել Հադրութի, Շուշիի եւ նախկին Լղիմ տարածքի ամբողջական դեօկուպացիայի խաղաղ բանակցային ճանապարհով։ Շատ գեղեցիկ է հնչում, գիտեք, մի անհասկանալի պահ կա, ինչպես։ Եղան հասկանալի պաշտպան չկա, բացարձակ։ Ես ձեզ տալիս եմ ինչ-որ մի բան, դուք ինձ տալիս եք ինչ-որ մի բան, մենք գնում ենք, բանջում ենք։ Այ ինչ ենք տալիս Ադրբեջանին, որ նա համաձայնվում է նստել եւ ասել, «Ահա, եկել եք, խնդրեմ, վերցրեք»։ Ինչպես։ 30 տարի բանակցությունների ինչի մասին էր, պարոն Ղազարյան, մեր ու Ադրբեջանի միջև տեղի ունեցող բանակցությունները։ Այդ ձեւ բանակցություններ են լինում, էլի, եւ երբ որ այդ բանակցությունները արդյունք չեն տալի, արդեն դիվանագիտական գործիքներին փոխարինելու է գալիս ուրիշ գործիքներ։ Այսինքն մենք Ադրբեջանին ասում ենք, եթե դիվանագիտական ճանապարհով չտակ, ապա մենք ուրիշ գործիքներ։ Ես կարծում եմ, ես համոզված եմ, որ բալանսը վերականգնելուց հետո, ուժային բալանսը վերականգնելուց հետո այդ խոսակցությունը ավելի հեշտ կլինի։
Բայց Ադրբեջանը 2020 թվականի սեպտեմբերի 20-ից խախտել է մի շարք պայմանավորվածություններ։ Օրինակ, ուժի չկիրառման խնդիրը լուծել ուժի չկիրառման պայմաններում։ Օրինակ, խաղաբնակության վերաբերյալ այդ իրենց կատարած բարբարոսությունները եւ այլն։ Շատ լավ, ոնց է հետ դեպքում եւ պետք է լղիմ տարածքը վերականգնվի, դեօկուպացվի։ Այդ տարածքը արդարության սկզբունքներով, միջազգային իրավունքով պատկանել է միշտ հայերին, միշտ։ Այդ տարածքում անկախության հանրակրվե անցկացվել եւ եթե ես գնդեք որ ընդհանրապես հիմա ասում եմ, աշխարհը չի ընդունել դա։ Ո՞վ ասում չի։ Ես եմ ասում։ Եվ աշխարհն է ասում։ Ուրեմն Ամերիկայի նահանգների մեծամասնությունը ես ասում եմ, մենք չենք ընդունել Արցախի անկախությունը։ Այ մենք, երբ որ հաղթենք ընտրություններով, Արցախի անկախությունը մինչև 25 թվականը պետք է ճանաչենք։ Շատ լավ, հիմա դուք ասում եք հետ կբերենք։ Անկախ Արցախի ներողություն, Արցախի իրավունք, անկախության իրավունք չէ, այլ իրացման իրավունքը։ Ինչպես եք հետ բերելու Շուշին եւ Հադրութը։ Բանակցություններով են էլ բանակցություններով ճշմարիտ միջոցով Ադրբեջանի վրա, բանակցություններով դիվանագիտական ճշմարիտ միջոցով եւ դրա չօգնելու դեպքում ուժային բալանսը վերականգնվելու դեպքում դուք թույլ չտվեցիք ասել ոնց է վերականգնվելու այդ ուժային բալանսը, մեր կարծիքով օպերատիվ սպառազինությունը այլևս իրա սպառելը եւ ավտոմատ արտադրելով գնելով կամ թնդանոթ առնելով չի որ այսօր ուժային բալանսը վերականգնվում է, մենք ինչքան այդ օպերատիվ մարտավարական զենքերն ունենանք, ճշնամին դրանից մեր հակառակորդը դրանից ավելի անանալու։ Բա եւ մենք պետքա շեշտը դնենք ստրատեգիական, տակտիկական, ստրատեգիական զինատեսակների վրա։ Օրինակ ինչ պետք է։ Օրինակ հրթիռներ, օրինակ Իրանը ես ինձ մի 15 տարի է հիշում եմ, Իրանի վրա հարձակվում են ու տենց էլ երբեք չեն հարձակվել։ Ինչի՞, որովհետև Իրանը ունի տակտիկական ու ստրատեգիական։ Մի քանի ատոմային բան Ղազան քթողեք, ասեմ, որ թողեք այն ժամանակ ասեմ, հիմա հետ չեն գնա դրան։ Եվ երբ որ Իրանի վրա հարձակման այդպիսի գործընթացներ են սկսվում, գիտեն, որ Իրանը ցանկացած պահի շրջակա պետության մայրաքաղաքները կարող սարքի վարելահողեր իր ունեցած ստրատեգիական զինատեսակներով։ Այո, կարող է Իրանը գրավեն, բայց դրանից Իրանին հաղթելուց հետո ստացած օգուտները ավելի քիչ են ունենալու, քան Իրանի վրա հարձակվելու ստացած վնասները։ Այսինքն դա անթույլատրելի վնասի քաղաքականությունն է։ Եվ երբ որ ուժային թույլ տվեք այդ Հադրութի օկուպացիայի մասին հարցնել պատասխանը։ Չէ, ես ասացիք ոնց։ Չէ, ես ասում եմ այդ երբ որ ուժային բալանսը վերականգնենք, ընդամենը մի հատ բարեհամբույր խնդրանք, որ հետ գնացեք մեր հողերից, դրանք միշտ մերն են եղել։ Այո, այդ է։ Եվ արդեն այդ ժամանակ ես ասում եմ, որ բանակցությունները այդ ժամանակ շատ ավելի կոնստրուկտիվ կանենեն եւ հանգեցնեն տարածաշրջանային երկարատև խաղաղության։ Այսինքն, ընտրությունները ավարտվում են, դուք հաղթում եք։ Այո։ Աշխարհը Հնդկաստան, Չինաստան, Եվրոպա, Միացյալ Նահանգներ, Ռուսաստան։ Ընտրությունները ավարտում են, մենք հաղթում ենք եւ կանգնեցնում ենք բոլոր գործընթացները, մինչեւ գերիները չվերադարձվեն։ Աշխարհը, օրինակ, ասում է ձեզ մեզ բալանսը խախտվել է տարածաշրջանում, Հայաստան ինչ է ուզում, որ բալանսը վերականգնենք։ Մենք ասում ենք ավտոմատ բան, բայրակտար բան մեզ պետք չի, մեզ տվեք այնպես հրթիռներ, որ Բաքուն հողին հավասարացնենք։ Հնդիկները, չինացիները բերում են այդ հրթիռները, դնում ենք մեր մոտ, զանգում ենք Ալիևին, ասում ենք լսի, եթե չտաս Բաքուն հողին կհավասարացնենք, եւ Ալիև ասում է չենք թողի ու տալիս է։ Այդպես է ձեր ծրագիրը։ Ես ճիշտ հասկացա։ Այդ շատ պրիմիտիվացիք, երևի հեքիաթի մակարդակի սարքեցիք, ուժային բալանսի վերականգնումը ենթադրում է, որ եթե այդ պետության արդար պահանջի հետ հաշվի չես նստում, ապա հնարավոր են ծայրահեղ ծանր վիճակներ։ Հրթիռներով։ Այդ թվում հրթիռներով, այո։ Բայց ես չեմ կարծում, թե հարցը կհասնի դրան։ Ասեմ ինչու չեմ կարծում, որովհետև խոշոր հաշվով Արցախի կոնֆլիկտը պետքա շատ քիչ, օրինակ, ասենք, ուժերի, որոնք հիմա այնտեղ են։ Այդ ում պետքա եղել Արցախի կոնֆլիկտը խառնվել այդ գործին, որ մնա այնպեսին չհանգուցալուծված։ Եվ եթե խոշոր հաշվով Ադրբեջանի որոշիլիքը չի, եթե ես կարծում եմ Ադրբեջանի ժողովուրդն էլ տենց 100 տարվա պատերազմ չի ուզում։ Եվ եթե միջազգային այն խաղացողների, որոնց Արցախի կոնֆլիկտը ձեռք է տալի,
համոզես, ինչ որ հարաբերություն գտնես, ինչ որ գործընկերներ գտնես, որտեղ որոնք կարող են այդ բանակցություններում քո կողք կանել, խոշոր հաշվով ստեղ տարածաշրջանում երկարատև խաղաղության ձգտել, ապա հնարավոր է, որ խոսակցությունը շատ երկար չտևի և մենք ի վերջո տարածաշրջանում երկարաժամկետ խաղաղության բանաձևեր գտնենք։ Եվ այդ դեպքում պետք չի լինելու կիրառել այն հրթիռները, որոնք պետք է բալանսը վերականգնել։ Աշխարհը չի տալու, մենք էլ կարող ենք ստեղծել։ Ահ, մենք էլ կարող ենք ստեղծել։ Այո, հրթիռը գիտեք ինչ է։ Չէ, դե բոլոր կոմպոնենտները չի, որ կարող ենք ստեղծել, բայց որոշ կոմպոնենտներ կարող ենք։ Այլ ոլորտներ, կրթություն, տնտեսություն, առողջապահություն, ինչն է, ինչն եք դուք կարևորում, այն ինչը պետք է փոխել, օրինակ տնտեսությունը կամ գիտությունը, կրթությունը։ Ես պարտերազմից հետո, նախ Հայաստան 30 տարի առաջ ստեղծվել է որպես անկախ պետություն, հռչակվել է այդպիսին և որևէ վեկտոր է, հա, վերցրել զարգացման։ Հայաստանի քաղաքացիները ինչ որ իմաստ են տեսել այդ պետության մեջ։ Դատելով խոսակցություններից, դատելով այս ընթացքում ստեղծված ֆիլմերից, դատելով մարդկանց մտածելակերպից, օրինակ դատելով Արցախի դրոշից, հա, որը ինքը 4 դրոշների մաս է կազմում, ասենք արևելյան կողմից դեպի Մայր Հայաստան, արևմտյան, Հայաստանը դիտվել է որպես պատմական արդարությունը վերականգնելու համար որոշակի գործիք։ Երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը օրինակ եկել է եւ ասել է, որ եկեք խաղաղ ապրենք, մենք տարածաշրջանում պատերազմելու ոչ ռեսուրս ունենք, ոչ էլ իմաստ կա պատերազմելու, այսա սահմանները վերանալու են, կարևորը խաղաղ ապրենք, բարեկեցիկ ապրենք, բան, այդ կոնցեպտը պարտվել է ի վերջո։ Հետո եկել է ուրիշ հայեցակարգ Հայաստանի գոյության իմաստի, որ չէ, այնուամենայնիվ մենք պետք է հետ բերենք մեր հողերը, Նախիջևանը, Կարսը, Արդահանը, այն Արցախն էլ դրա առհավատչա, որ մի անգամ եղել է, էլի կստացվի։ 20 թվականին դա էլ է պարտվել խոշոր հաշվով։ Եվ մեր ասած այն է, որ եթե Լևոն Տեր-Պետրոսյանը այն ժամանակ կառավարող ուժը ասում էր, որ քանի Արցախը չտանք, լավ չենք ապրելու, Արցախի արձը չլուծվի, և լուծվելն էլ այդ շրջանների վերադարձի վերաբերյալ էր, ապա դրանից հետո եկել են ասել, մենք լավ չենք ապրում, որովհետև Արցախ ենք պահում, հիմա մենք ասում ենք, որ պետք է այդ հայացակարգը, փշրված հայացակարգերը փոխվեն նրանով, որ մինչև մենք լավ չապրենք, ոչ Արցախը կարող է պահենք, ոչ էլ Եղասն էլ չենք պահելու։ Այսինքն, այդ դրա համար պետք է արդարության միջավայր ստեղծվի, անվտանգության միջավայր ստեղծվի, և մարդիկ հույս ունենան այստեղ ապրելու համար։ Ինչա դրա համար պետք գործնականում։ Ես կարծում եմ, որ մենք կարծում ենք մեր ծրագրում այդպես է գրած, որ մարդը պետք է առողջ ապրի այստեղ, չի կարող անառողջ մարդը որևէ կերպ արդար միջավայր տեսնի իր շուրջ։ Այսինքն, եթե միջավայրը չի տրամադրում, չի ապահովում իրեն այդ առողջությունը, անվճար կրթությունը, ապա ինքը այստեղ հույս չի տեսնելու, արտագաղթելու է։ Դրա համար մենք հաշվարկել ենք այդ կրթությունը, անվճար, այս որակի կրթությունը իհարկե անվճար դարձնելու համար ընդամենը պետք է 17.5 միլիոն դրամ, դոլար տարեկան, ընդ որում դե հանրակրթությունը զրիար և նախադպրոցական, մնում է բուհերը, 17.5 միլիոն դրամ է պետք, ընդ որում պրոֆեսորը դասարկով խոսակը։ Դե դոլար։ Դոլար, դոլար։ 17 միլիոն դոլարով մենք բուհական կրթությունը դուք կդարձնեք անվճար։ Հիմա ընդ որում պրոֆեսորը դասախոսական կազմի աշխատավարձը սկզբում 2 անգամ բարձրացնելով, հետագայում մի քիչ ավելի ծախսելով 3 անգամ։ Շատ լավ, ժամանակը սպառվում է։ Թույլ տվեք, այն մի մասն էլ ասեմ։ Սպառվում է այդ քննարկումների ժամանակը հասնի։ Այդ դրա մասին չեմ ասում։ Ես ուզում եի ասել, որ ստեղ պետությունը պետք է դառնա այնպես, մենք պետք է սարքենք այնպես, որ ստեղի ապրող արժեքների համար պայքարի իմաստ տեսնի այն արժեքների, որով ինքը ապրում է։ Դրա ամենակարևոր արժեքը, որ մենք տեսնում ենք, արդարությունը։ Որն է ձեր համարը ընտրացուցակում։ 17-րդ։ 17-ը։ Իսկ կարկախոս ունեք։ Զի քոյ։ Զի քոյ։ Քոն մեզ քաղաքացու որոշում,
barahagai. Արդարությունը կրճատել եք, հա? Մեր հյուրը քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցության ղեկավար մարմնի անդամ Սուրեն Սահակյանն էր, այս կուսակցությունը 17-րդն է, կհանդիպենք ստեսություն։